սիրելի բաժանորդներ, երկար ընդմիջումից հետո որոշել ենք պատրաստել մի շատ համեղ կերակրատեսակ սմբուկով աղցան։ Ինչ կա բաղադրատոմսի մեջ? Սմբուկ, աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, կանաչ բիբար, 3 ձու, 3 հատ գազար, սմետան կամ թթվասեր և ծիտապտղի յուղ։ Արևածաղկի յուղ, ներողություն։ Հիմա ինչ ենք անում։ Վերցնում ենք սմբուկը կամ մեր լեզվով ասած բադրջանը և առանց կեղևա զրկելու կտրատում ենք այսպես։ Բաժանում ենք 3 մասի և պարտադիր չէ, որ շատ փոքր լինեն, այ այս չափով պարզապես կտրատում ենք, կարող ենք կես կողմից կտրատենք, ավելի հեշտ կտրատվի, ահա, ավելի փափուկ կլինի։ Այսպիսի կուբիկների ենք վերածում կտորները, ասեմ հիմա արդեն եղանակները տակացել են, ամեն ինչը կերազուները հավականին կները մատչելի է։ Եվ ինչ կան հնարավոր է սիրելի բաժանորդներ, աշխատեմ շատ նորություն տեսանյութեր տեղադրեմ ձեզ համար, աշխատեմ ամբողջ առօրյան գցեմ, որովհետև Աստված ասել է ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո խոսքով, այսինքն նաև հացով է կապրենք, դրա համար որպես կին, քանի որ իմ ալիքում հիմնականում կանայք են բաժանորդակրված, որպես կին կցանկանամ ձեզ համար ուխտակար լինել նաև համով կամ համեղ կերակրատեսակներ պատրաստելու հարցում նմանապես։ Ինչքան հետաքրքիր տեսանյութեր տեսնեմ, կաշխատեմ, սովորեմ և ձեզ հետ օգտակար լինեմ նաև այդ տեսանյութերով։ Ասեմ, որ սա քիչ առաջ եմ տեսել, ես ինքս էլ չգիտեի, և ինձ շատ դուր եկավ բաղադրատոմսը, որը կցանկանամ, որպեսզի ձեզ հետ կիսվեմ, կպատրաստեմ, մենք կօգտվենք, կտեսնենք, թե ինչպիսի կերակրատեսակ է, ասեմ, որ լրիվ ինձ համար նոր կերակրատեսակ էր այս բադրջանով աղցանը, այս երեկը բավական է սմբուկները, հետո ինչ ենք անում, սրա վրա ավելացնում ենք աղ, հետո ավելացնում ենք սև պղպեղ, ըստ ճաշակի, համեմունքը ըստ ճաշակի, ասեմ, որ երեխաների հիմնականում չեմ տեղադրում, որովհետև յութուբյան օրենքները թույլ չի տալիս, թե չէ նրանք էլ մեծ սիրով կանեին, ինձ կմիանային, կպատրաստեինք, պարզապես քանի որ օրենքով թույլ չի տալիս, դրա համար էլ նրանց չեմ տեղադրում, ուրեմն կարող ենք և այսպես կտրատենք և պարզապես օղակաձև, օղակաձևը ավելի գեղեցիկ կստացվի, բայց ոնց հարմար է, կարող ենք կտրատենք սմբուկը, այս բիբարը ասեմ կտրատում եմ, դա վերջում եմ անելու, ըհը,
Պարզապես զարդարանքի պահով գեղեցիկ կլինի, այսպես երկու տեսակի կարող ենք կտրատենք, բայց առանձին ենք դնում, այս մեջ բիբարներն էլ, էլի մի քիչ չափը ոչ շատ մանր կտրատենք, ոչ է շատ խոշոր, սա տեղադրում ենք առանձին ափսեի մեջ, այստեղ ինչ ենք ավելացնում, ձու, երեք հատ ձու, մեկ էլ ուշադրություն դարձրեք ես վերջերս, ձվերը շատ հաջախ շոգից պճանում են, անպայման ուշադրություն դարձրեք, որ պճացած չլինեն, թարմ ձու քնեք, ահա, ինչ ենք անում, սա լցրեցինք, հիմա խառնենք, ասեմ, որ լեղի համ, ինչպես նայեցի տեսանյութում, որ աղաջ ուր չենք տրե, չի կալիս, լեղի համ ընտարապես չի կալիս, բայց անպայման մենք մեր լսածը կփորձենք անձնապես այս կերագուրը պատրաստելով, այսպես լավ խառնում ենք, հա, մեկ էլ ասեմ, մեզ սոխ է պետք, իմա սոխ էլ կբերեմ, մեկ էլ սոխ է պետք, առանձին սոխարած պատրաստելու համար, հիմա սա դնում եմ սարնարան, կարծես թե պասուբի պես է, դնում ենք սարնարան, որպեսի ձվի համը փոխանցվի մեր սոխին, իսկ այն ու հետև նոր շարնագենք հիմա մյուսը, ու մեկի վրան անպայման ծածկում ենք, ուրեմն ինչ ենք անում այստեղ, մեր գազարը արդեն մենք ծորկել ենք, լսնում ենք թավայի մեջ, այսպես, լսնում ենք թավայի մեջ, ավելացնում ենք ձետ, լավ կլինի, որ ձետը բնականաբար սկզբից լցնենք, որպեսզի ձետ ավելի քիչ գնա, թավեն որքան տաք է լինում, և նաև բիբար, բիբարի փոխարեն կարող եք նաև սոխ անել, այս համեմունքներն էլ, այս ճաշակի կարող եք պատրաստել, օրինակ ես ինչ նայում եմ, աշխատում եմ ամեն ինչ տարբեր անել, իմս անել, դուք եք կարող եք այդպես անել, և սա արդեն մի հատ խառնենք, այնքան որ գազարն ու բիբարը փափկեն, շատ պետք չէ եպել, ու պարտադիր ծածկենք, ահա, մի փոքր թող ձետով շոգի խաշվի, գազն է մի փոքր կամացացնենք, որ կողքներ բերեմ սմբուգը, կամ պատրջանը մեր լեզվով ասած, այստեղ թավեն նմանապես տակացնենք, թավանդուր հավ տականա, մի փոքր ձետ ենք լցնում նորից այստեղ, թող ձետը երա, իսկ այստեղ էլ հաջախ խառնենք, տեսնենք թե ինչպիսի համով հրաշալի կերագրատեսակ պիտի ստանանք, չգիտեմ ինձ նայեցի շատ շատ դուր եկավ, շատ հետաքրքիր էր, օրինակ սա տոնական սալատ կարել որպես նկատել, չնայած
Երբ մեր տրամադրությունը փաստեր է, մեզ մոտ ամեն օր տոն է, այնպես որ կարող ենք պատրաստել որպես ամենօրյա աղցան։ Ուրիշ ծածկենք վրան, այստեղ էլ արդեն ցետը երում է, դադարենք այստեղ սմուգը։ Մենք թե ոնց է ստացվում։ Վերջ ծածկենք վրան մի փոքր, իսկ հետո արդեն կբացենք, նորից կխառնենք։ Ուրեմն այս սալատի վրա ավելացնենք այստեղ։ Սալատի վրա նմանապես ավելացնում ենք աղ։ Աղը ավելացնում ենք ըստ ճաշակի, ես թեմա կարտացել եմ իմ ալիքում, որ շատ աղը ընդհանրապես վնասակար է առողջությանը։ Ամեն դեպքում օգտագործում ենք եւ իմ մեջ գիտեցածի չափով մեր ճաշակով։ Ահա, հիմա այս սմբուկն էլ խառնենք։ Ինչ է ոնց է ստացվելու։ Տեսեք, ինքը արդեն գույնը փոխվել է։ Հետո է ասեմ, երբ որ մենք սմբուկը առանց թվի ենք անում, ընդհանրապես հետը շատ-շատ է քնում։ Եթե նկատել եք ժարի տանելուց, ցետը շատ-շատ է քնում։ Իսկ այս դեպքում ցետը ընդհանրապես աննայք, այս կոմնապայ, ցետը ընդհանրապես շատ երկար մնում է ու ինչի է ներծծվում այդպես շատ։ Սա թերակշիր բաղադրատում սեր։ Սա էլ մի փոքր խառնենք նորից։ Ուրեմն ինչ եմ գցել այստեղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, աղ, գազար, բիբար, կարմիր եւ կանաչ բիբար։ Կարող ենք նաեւ սոխել գծել։ Այս ճաշակի։ Մի 5 րոպեից կարելի այս սոխորածը պատրաստ համարել, այնքան որ շատ չէ, եթե պարզապես փափկի։ Սիրելի բաժանորդներ, տեսեք արդեն մեզ մոտ բադրջանը շատ լավ երկվել է, կամ սմբուկը, ահա։ Ձետը շատ քիչ է քնացել, մեջը շատ լավ երկվել է, արդյունքում ստացել ենք շատ գեղեցիկ կարմրավուն երանգ։ Հիմա ինչ ենք անում, հավելում ենք այս գազարն ու կարմիր ու կանաչ պղպեղը իրար, այստեղ։ Խառնում ենք։ Հետո սրա վրա ավելացնում ենք մեկ ճաշի կտավ կտվասեր։ Նորից խառնում ենք սա։ Իրականում նորից եմ ասում, ես էլ եմ առաջին անգամ պատրաստում, հիմա ես համտես եք կանեմ և կասեմ ձեզ ինչպես ստացվեց։ Ահա, մեր աղցանը արդեն պատրաստ է, հիմա լցնենք
Եղեցիկ ամանի մեջ, ամանն էլ ընտրեք, որ ամանը որ կցանգանակ, ասեմ, որ շատ առողջ առաշ կերավուր է, որով հետև ամբողջության պարունակում է բանջարեղեններ և համայրատ է շատ էլ քիչ շոգ է խաշված է։ Ահա մեր աղցանը, սիրելի բաժանորդներ, պատրաստ է, հիմա ասեմ համը ինչպիսին է։ Կարող եմ ասեմ, որ շատ-շատ համեղ է, մի փոքր անլի է ստացվել, վերջում ավելացնեմ աղ, հետո կարող ենք վերջում է մի փոքր կարմիր պղպեղ և սև պղպեղ ավելացնենք վրան, շատ համեղ է ստացվել, բադրջանը լեղի չէ, չգիտեմ ծուն ինչ հատկություն ունի, ներքաշել է ինչի արե, իր մեջ, շատ համեղ ստացվել է, այնպես որ դուք էլ կարող եք պատրաստել, կերեք անուշ լինի բարյախոժակ ձեզ բոլորիդ։ Եթե այս թեման ձեզ դուր է եկավ այս գեղեցիկ աղցանը, դնում եք լայք, ովքեր որ բաժանորդակրված չեն, պարտադիր բաժանորդակրվում են այս ալիքում, սեղմելով զանգակի կոճակը, որպեսզի ոչ մի օգտակար տեսանյութ բաց չթողնեք, ասեմ, որ հիմա արդեն պատրաստվում եմ նաև կոմպոտներ, չրեր, տարբեր թխվածներ և այլն տարբեր տեսակի բաներ տեղադրել մեր այս ալիքում։ Բարյախոժակ եմ մաղթում ձեզ բոլորիդ, եղեք առողջ և մնացեք միշտ մեզ հետ։ Հաջողություն բոլորիդ։